Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք բոլորակը գլխավոր թողարկմամբ, ես Սարգիս Գոքորյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես ուշադրության կենտրոնում կրկին Վանաձորցի քիմիագործներն են, ովքեր մեկ շաբաթից ավելի է ցույց են իրականացնում գործարանի առջև թույլ չտալով տեղափոխել օտարված ապրանքները։ Նրանք պահանջում են չվճարված աշխատավարձը գործարանից, սակայն որևէ հստակ պատասխան չեն տալիս, ամենայն դեպս այսպես պնդում են ցուցարարները։ Նրանք վստահեցնում են, որ շարունակելու են հերթապահել այնքան, մինչև խնդրին վերջնական լուծում կտրվի։ Վանաձորի ջեկի նախկին աշխատակիցների համբերության բաժակը լցվել է վաղ առավոտից, ավելի քան 3 տասնյակ նախկին քիմիագործներ հերթապահություն են իրականացնում ընկերության դարպասների մոտ, կանխելով ապամոնտաժված գույքի օտարումը։ Մեր նկարահանման պահին ջեկի բակում 3 բեռնատար մեքենա էր կայանված, որոնց մուտքը գործարան աշխատակիցները փակել էին։ Վերջիններիս տեղեկություններով բեռնատարների մեջ գազակտրման համար անհրաժեշտ քիմիական նյութեր են, առանց որոնց այդ աշխատանքներն իրականացվել չեն կարող։ Թե որքան ժամանակ բեռնատար ների վարորդները պետք է սպասեն ընկերության բակում, վերջիններս էլ չգիտեն։ Վերադաս մարմինները հորտորել են սպասել, մինչև երբ ոչ ոք չգիտի։ Առավոտը ժամը 9:10-ը մոտավորապես մի պանելավոր հայերն ու չգիտեմ կներեք, մեքենայի ուզում ներս մտնել չթողեցին, քաղաքի բնակիչ են ագնած, ես 3 մեքենաները են կամազը և ես 2 մեքենաները, դեռ ստեղ չենք թողել ներս մտնեն, ստեղ են վերևից կարգադրությունը նստացել, սպասեք այնքան, մինչև այս բնտարները մենք, մեր համբերությունը հատնի, գնանք տուն, նոր կմտնեք ներս, ձեր ապրանքը կբարձեք, դուրս կգաք։ Ամբողջ նպատակն է նա, որ չթողանք այս մեքենաները, կոնկրետ այս մեքենաները և սրանից հետո երկու ցանկացած մեքենան ներս մտնի, գործարանից ոչ մի բան դուրս չտի գա, մինչև մեր առաջ չգան կանգնեն, ասեն, մեր հարցը երբ, ոչ պետք է լուծվի, ինչքան ժամանակ, մինչև մի ինչքան կապելեն մեզ հետ։ Սարեն ասատերը լասում է, որ ինչ-որ դատական պրոցեսի մեջա չի այդ արուվ աճարկի գործը, որ ասենք իպրտե դատանակ դի հաստատի, որ այդ կանգ այդ տեմ, այդ կը տեսատը ծամախերը, որ տեսնում է, հանը խապված եմ կենք, այդ Ջեկի ապամոնտաժման աշխատանքներն իրականացնող բրիգադի աշխեք Արմեն Երեմյանի խոսքով ցուցարարների պահանջն արդար է ու հասկանալի, բայց նրանց բողոքի ձայնն անտեսելով տուժում է նաև իրենց աշխատանքը։ Հիշեցնենք, որ բողոքի ակցիայի մասնակիցների պահանջը նույնն է վճարել իրենց 4 ամսվա աշխատավարձի պարտքն ու վերջնահաշվարկը։ Այս պահանջը բարձրաձայնվում է դեռ 2011 թվականից։ Ապամոնտաժման աշխատանքներ են կատարում ու չգիտեմ, ինչի մեզի խոչընդոտում է, մենք էլ լուր սպասում ենք, թե ինչ պետք է լինի։ Մարդկանց պահանջը արդար է, ես դեմ չեմ, բայց որքանով ինչ լուծում կտան, ես չեմ կարող ասել։ Ժողովուրդ է չեմ փոստացել դրա պատճառով դեմ տայնացել։ Իրանց փողի մասին նրանը չէ, եկեն ասենք, որ ձեղը վեր հասցնենք, ասենք, ապրանքի դատարել, չեն խոսում։ Սպասեք միջև, երբ էր ծուցը կպրզնի, կլնի, կլնի, չէ, սպասեք միջև, վաղրը կլի, միսուրը կլնի, ի սպասեք, ինչ անի, հեզերը նիչ մար, շոպ հեր մարձեք, ու ուղարկեն էր են գնում դարձ։ Ցուցարարները որոշել են գիշերը ևս հերթապահել, ասում են կսպասեն այնքան ժամանակ, մինչև որ իրենց բողոքի ձայնը լսելի դառնա ու գոնե որևէ պատասխան ստանան իրենց ուզող խնդրի վերաբերյալ։ Գոհար Մովսիսյան, Մարիամ Գալոյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը կրկին Վանաձոր, որտեղ օրակարգային խնդիրներից մեկը շարունակում են մնալ վթարային շենքերը։ Իրավիճակը գնալով սրվում է, սակայն լուծման ուղիները այնքան քիչ են, որքան հավատը, թե հնարավոր կլինի խուսափել արտակարգ պատահարներից։ Մոլորակ լրատվական ծառայությունը թողարկումների ընթացքում ներկայացրել է գրեթե բոլոր վթարային շենքերը։ Ինչ է փոխվել այսօր, փորձել է պարզել Վաչե Մադինյանը։ Լողացող բազմահարկ, Վանաձորի Պիզայի աշտարակ կամ քաղաքի Կույրաղիկ, այս բոլոր անունները խորհրդանշում են Վանաձորի Սուխումի 4 շենքը։ Այն շահագործման հանձնվել է 1980-ականներին ու մինչ օրս ոչ մի վերանորոգման կամ ամրացման աշխատանքներ չեն իրականացվել։ Այս վիճակին նա 80 թվից, նայեք, պատերին նայեք, ոչ մի բան, աբսոլյուտը ոչ մի բան արած չի, ոչ մի բան։ Գրում ես քաղաքապետը, ասա բուջե չունենք, բուջե չունենք, այդ երբ հայանել է բուջե։
36 բնակարանով բազմահարկում բնակվում են գրեթե 1 տասնյակ ընտանիք, ոմանք երկրաշարժից հետո լքել են իրենց բնակարանները, ոմանք տեղափոխվել են, որոշներն էլ վարձով են բնակվում ուրիշ շենքերում։ Տիկին Ժաննան արդեն 35 տարի է բնակվում այս հասարում, որից 10-ը վարձով, ուղղակի 1 հարկ ներքև։ Պատմում է, անձրևների ժամանակ անձրևաջրերը հասնում են մինչև 5-րդ հարկ։ Գոնե 1 անգամ չեն կանչում ասում. Ինչու եք այդքան բողոքում։ Գոնե 1 անգամ։ Նյուժելի Հայաստանում մարդու իրավունքները այսքան ոտնահարված են։ Մարդը եթե այս 35 տարի գանգատվում է, գանգատներ ունի, 35 տարվա մեջ 1 անգամ չի կարելի այդ մարդուն լսել։ Երկաշարժից հետո համապատասխան մասնագետները արձանագրել են, որ շենքը վթարենության 4 աստիճանի է, խոնավության առումով է նույնպես պիտանի չէ բնակության համար։ Շենքի անուններից մեկը քաղաքի Կույրաղիկ, Տիկին Ժաննան բացատրում է, որ շենքը այդ անունը ստացել է իշխանությունների կողմից, իսկ ահա լողացող բազմահարկը արտեզյան ջրերի վրա կառուցված լինելու պատճառով է։ Շենքը 4 աստիճանի վթարային շենք է երկրաշարժից հետո, իսկ մինչ երկրաշարժը մեր շենքը կոչվում էր լողացող բազմահարկ, քանի որ արտեզյան ջրերի վրա նասոսով ջուրը քաշել են, շենքի հիմքը գցել են, արտեզյան ջրերի վրա կառուցել են բազմահարկ բնակարան։ Պիզայի աշտարակ անվանումը ևս պատահական չէ, շենքը մոտ 25 սանտիմետր թեքվել է, նույնքան էլ իջել հողի մեջ։ Եթե բարձր հարկերում անձրևաջրերից խուսափելն անհնար է, ապա առաջին հարկերում լուրջ սպառնալիք է գարշահոտությունը։ Շաբաթական 4 անգամ 3 հատ բաժարով գալիս էր քաշը մեր, էլի էքսյուրը նույն պատմությունը, էքսյուրը նույն պատմությունը։ Ոչ կանալիզացիա կա, ոչ բան կա, սաղ ձևափոխել ենք, էլի հնար չկա, չի եղել։ Գրիբայեդովի վեց շենքի բնակիչներն էլ հյուրերին հրավիրում են շենքի տանիկ համտեսելու մորի, մասուր և այլ հատապտուղներ։ Գալիս են մի բուր քաղան, տանը թորներից տալի։ Այս շենքը նույնպես վթարային է, 70-ամյա փիրուստատը անձրևային եղանակներին իր տուն չի հասցնում մտնել, փոխարենը դատարկում է բարձր հարկերում տեղադրված դույլերի և ամանների ջուրը։ Թելեֆոններով կապել ենք, թոգերով կախարել, տակը լագանները շարել, որ ինչա կարենանք մի կերպ պահենք, ներքև չհասնի, էլ հնարավորություն չկա ապրելու, պահելու, այս քամին սկվազնյակն էլ լրի պոկմա, ոչ կարենք, պահենք ոչ էլ։ Շենքի բնակիչները հուսալքվել են, մտածում են, որ իրենք անտեսված են և այս խնդիրը երբեք լուծում չի ստանա, չնայած հուսալուկության բարձրաձայնում են, որ մի օր շենքը կարող է փլվել։ Ոչ մի փոփոխություն, ոչ մեկին չեն ճանաչում, ոչ մեկը դեսը չի գալիս, ամբողջ տեղերը, որտեղ լսում ես տելևիզորով, ասում են, սարքել են, շինել են, փողոցն են, շինել, տներն են, բայց մեզ մոտ ոչ մի բան չկա, ոչ մի բան։ Բնակիչները սեփական միջոցներով գնել են պոլիեթիլենային տոպրակներ, որպեսզի մի քիչ մեղմեն անձրևաջրերի հասցրած վնասը։ Տարել են վերջի պատերտը մինի որ թարգը, հայվար լաջան, պղինց, հետրովներ շարել, թե վերես արդեն կոտրեմ էլ չեմ կարեմ, ենքան ժուլ եմ թապել, ենքան ժուլ եմ թապել զմերը։ Երկու շենքերի բնակիչները բազմիցս դիմել են տարբեր կառույցների, սակայն մինչ օրս նրանց խնդրին լուծում չի տրվել։ Վանաձորում առկա է 84 վթարային շենք, որոնց ճակատագրերը մինչև օրս հայտնի չեն։ Վաչո Մատենյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Ստեփանավան, որտեղ միանգամից 17 նկարչի ցուցահանդես է տեղի ունեցել Վանաձորյան ներկապնակ խորագրով։ Միջոցառումը նպատակ էր հետապնդում բարեկամության նոր կամուրջ ձևավորել և մարզկենտրոնի արվեստագետների աշխատանքները հասանելի դարձնել այլ համայնքների արվեստասերներին։ Ստեփանավանում կայացավ Վանաձորի նկարիչների ստեղծագործությունների Վանաձորյան ներկապնակ խորագրով ցուցահանդեսը։ Ներկայացված էին նկարիչներ Արամ Նազարյանի, Տարոն Մարուկյանի, Վարդան Վերջանյանի, Բոգդան Հովանիսյանի, Փափա Գալոյանի, Կարինե Գլոյանի, Սամվել Խարատյանի, Անուշ Սարգսյանի, Ալլա Գրիգորյանի, Լուսինե Գինոսյանի, Քրիստինե Ասլանյանի, Վազգեն Բադալյանի, Արաղ Էվոնդյանի, Հայկուհի Ավաքյանի, Պետրոս Հովսեփյանի, Մարիամ Ամիրխանյանի և Ռոբերտ Հեքիմյանի աշխատանքները։ Արարողության ընթացքում ներկայացվեցին կտավների ու քանդակների նկարագրերը, իսկ ցուցահանդեսի բացման և ժապավենի կտրման պատիվը շնորհված էր տարածաշրջանի հոգևոր հովին ու Հայաստանի Հանրապետության նկարիչների միության լորու բաժանմունքի տնօրեն Փափա Գալոյանին։ Ցուցահանդեսն ուղեկցվեց դասական երգով ու երաժշտությամբ, վանաձորցի նկարիչների խոսքով ընդունելությունը ջերմ էր ցուցահանդեսը սպասված։ Արդեն սա 3-րդ անգամն է, որ մենք ցուցահանդես ենք բերում և բացում, և եղել ենք միշտ շնորհակալ, որովհետև ընդունելությունը եղել է հրաշալի, եղել է բարի, եղել է շատ մարդկային, որը
ինչպես եւ այսօր համոզվեցինք դուք օգերավաճի անգամ են այստեղ, իսկ մենք կասկած չունեինք։ Ներկաներին ողջույնի խոսք ասաց նաև Ստեփան Ավանի հոգևոր հովիվը։ Նա նկարիչներին մաղթեց ստեղծագործական բեղուն գործունեություն եւ անսպառ եռանդ իրենց տաղանդը գործադրելու համար։ Դեև շատ քիչ թվով ընկերներ ունեմ, ովքեր որ այս ասպարեզում են նկարչության, բայց անգամ այդ քիչերի խոսքն է, երբ որ լսում եմ, տեսնում եմ, որ բոլորը միաբերած նույնն են ասում։ Շատ լավ նկարներ ունեն, շատ լավ են նկարում են, բայց շատ աղքատ են։ Մեկ անգամ ասեցի, որ ինչու նկարներից մի քանիսը չես վաճառում, ասեմ, ո՞նց վաճառեմ իմ ծավալը։ Իրապես նկարիչը, երբ որ նկարում է լավագույնի բան է ծնում, վերաբերվում է այդ կտավին իբրև իր ծավալի և ցանկություն չի ունենում և անգամ սիրտ է չունենում դրանով բաժանվելու, անգամ մեծ գումարների դիմաց։ Այստեղ ներկայացնող ամեն մեկը իթե տղամարդ, կարծես թե բազմազավակ հայրեր և մայրեր են։ Եվ նախ եւ առաջ իրենց ճանաչեց, հիմա այդ ցանկություն կունենամ տեսնելու իրենց ավակներին նաեւ ցուցահանդեսին մասնակիցներին։ Շնորհավորում եմ եւ ողջունում եմ նաեւ ձեր մոտ մեր հարազատ դարձած քաղաք Ստեփան Ավանին։ Ստեփան Ավանի քաղաքապետի կողմից շնորհակալագիր հանձնվեց Կարլոս Աբովյանի անվան Վանաձորի կերպարվեստի թանգարանի տնօրինությանը, իսկ մյուս նկարիչներին շնորհակալագրեր հանձնեց Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի տնօրեն Գարիկ Սուքյասյանը։ Վանաձորյան ներկաբնակը Ստեփան Ավանցի արվեստասերներին հասանելի կլինի Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում։ Հերմինե Յավրյան, Ռոբերտ Գյուլզադյան, Մոլորակ, Ստեփան Ավան։ Լոռու մարզկենտրոնը իր շուրջն է համախմբել մարմնամարզության պատանիների Հայաստանի առաջնության մասնակիցներին։ Հյուրընկալող քաղաքը այս տարի ունեցել է նաև չեմպիոն, գավաթը հասել է Վանաձորցի Հենացատ կորտին։ Մարզական անցուդարձը Հերմինե Յավրյանից։ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում անցկացվեց սպորտային մարմնամարզության պատանիների Հայաստանի առաջնությունը, որին մասնակցում էին 8-14 տարեկան շուրջ 80 մարզիկ մարզուհիներ Երևանի երկու մարզադպրոցներից՝ Էջմիածնից, Գյումրուց ու Վանաձորից։ Մրցումներն ինչպես միշտ անցային կացվում բազմամարտից, աղջիկները մրցում էին 4 գործիքներով, այդ թվում ազատ վարժություն, գերան, զուգափայտ և հենացատք, իսկ տղաները 6-ով՝ ազատ վարժություն, նժույգ, օղակներ, հենացատք, զուգափայտ և պտտաձող։ Աշխարհի Եվրոպայի առաջնությունների Օլիմպիական խաղերի բազմակի չեմպիոն Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիայի նախագահ և առաջնության մրցավար Ալբերտ Ազարյանը նշեց, որ այս տարի ևս լավ արդյունքներ կան։ Ազարյանը կարևորեց հատկապես բոլոր բնակավայրերից աղջիկների մասնակցությունը։ Ամեն ինչ նորմալ է, երեխաները շատ լավն են։ Դե իստե հարցը ինչն է, որ բացի տղաներից և աղջիկների հարցն էլ արդեն բարձրացել և շատ գոհ են, որ ասենք բոլորը շրջաններից եկած մարմնամարզիկների մեջ կա և տղաներ և աղջիկներ։ Սպորտային մարմնամարզության մեծահասակների Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանն էլ նկատեց, մարզերի մարմնամարզիկներն այս տարի առաջընթաց են գրանցել։ Այս տարի ի տարբերություն մյուս տարիների ուրախացրելա Վանաձորը։ Վանաձորից օրինակ անունը չիշտնազա չեմ հիշում, որովհետև այտենց աշկին գած չէ, այս տարի Հենացատկերում ինքը բավականին բարձր արդյունքով դարձել է չեմպիոն, մինչև այդ չեն ունեցել։ Ու այնքան որպես հավաքականի գլխավոր մարզիչ է մեծահասակներ, ունակ եթե երեխային մեծ հաճույքով կուզենայի Երևան գար, եթե հնարավորություն ունենա։ Չեմպիոն դարձած Հենացատ կորտը Սարգիս Դալակյանն էր։ Սպորտային մարմնամարզությունը, ինչպես գիտեք, միշտ բարդ ձև է, ասենք տարբեր գործիքների վրա են իրենց վարժությունները կատարում, սակայն այսօր եղած մեր պայմաններում, իբարս մեր մարզիչների աշխատանքի, այսօր մենք ունեցանք հաղթողներ։ Խոսելով լավ արդյունքների ակնկալիքներից, Ալբերտ Ազարյանը նշեց մտահոգիչ հարցի՝ մարզադահլիճի բացակայության և մարզագույքով հագեցվածության խնդրի մասին։ Խնդիրը մեկ անգամ չէ, որ բարձրաձայնվում է, սակայն այդպես էլ լուծում չի ստանում։ Սովոր Վանաձորի համար շատ կարևոր է, որ դահլիճ ունենա հատուկ դահլիճ, որ կարողանան ասենք մարմնամարզությունը զարգացնել։ Եթե հիշում եք, ժամանակի մենք ունեցել ենք այդպիսի բան, հետո ես իմ հոգին միշտ գտնվում է այստեղ Վանաձորում, այնպես որ ես չեմ կարող ասենք այդ մասին չասել, որ այստեղ շատ պետք է, որ մարմնամարզությամբ զբաղվեն և ունենան շատ լավ երեխաներ մարմնամարզությամբ զբաղվելու։ Ես
4 գործիք ստանում եմ միջազգային օլիմպիական կոմիտեից, ինձ նվեր են տվել, արդեն եկել եմ Երևանում, եւ հիմա իմեն գործիքներից, որ ասենք արդեն մեզ որ ստացել ենք, եմ մյուսը կարող եմ ենք այստեղ, որ անպայման դան այստեղ ունենան այդ գործիքները, բայց դե դահլիճ ունենան, հատուկ դահլիճ, եւ շատ մեծ հպարտությամբ կարողանում եմ այդ մասին ասել, որ ես իրոք որ այստեղից եմ, որովհետեւ իմ ամբողջ կյանքը եւ իմ մարդնամարդության հաջողությունները բոլորը ստացել եմ այստեղից, այնպես որ ես շատ հավանում եմ եւ շատ ուզում եմ, որ մարդնամարդությունը այստեղ զարգանա, դա շատ կարևոր հանգամանք է, եւ պետք է ասեմ, որ Երևանում էլ հիմա մարդնամարդությունը շատ քիչ է։ Վրցումների ավարտին մարզիկ մարզուհիները պարգևատրվեցին բազմամարտից և առանձին գործիքների վրա վարժություններից։ Յուրաքանչյուր կարգային ծրագրում առաջինից երրորդ տեղ էր գրաված մարզիկները պարգևատրվեցին մեդալներով և հավաստագրերով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մեր դիտակետից վերջին շրջանում ձևավորվել է մի իրավիճակ, երբ կարող է անծանոթ մեկը թակել դուրը և հիմնականում ռուսերենով առաջարկել ապրանքատեսականի, որը ըստ այդ անհայտ մարդկանց առավել մատչելի է։ Նշված անձին հիմնականում բանակցությունների են հրավիրում տան տղամարդկանց, նրանց բացակայության դեպքում այլ չափահաս մարդու։ Այս ամենի մեջ կան մի շարք կասկածելի տարեր, մասնավորապես ովքեր են այդ մարդիկ և ինչու սովորաբար չեն ներկայանում։ Երկրորդ, ինչու երբեք չեն տրամադրում գնումների մասին փաստաթուղթ կամ մեկ այլ հավատ ներշնչող ապացույց, որով կարելի է վստահել որ համոզված լինել, որ առաջարկվող ապրանքը որակյալ է։ Հաշվի առնելով հիշյալ իրավիճակը, առաջարկվում է նշված մարդկանց նկատմամբ լինել առավել զգոն և ուշադիր, մշտապես պահանջել փաստաթուղթ և վաճառողի հետ բանակցությունները իրականացնել տանից դուրս։ Նշվածը հնարավորություն կտա լինել առավել պաշտպանված և չդառնալ խաբեության զոհ։ Գրեթե նմանօրինակ մի իրավիճակ է նաև, երբ կրկին անհայտ անձինք զանգահարում են բնակարաններ և առաջարկում գնել ամսագիր, վստահեցնելով, թե իբր շահույթը պետք է ծառայի բարեգործական նպատակների։ Նման դեպքերում կրկին պետք է պահանջել արժանահավատ փաստեր, հակառակ դեպքում սա ևս խաբեության հաճախ կրկնվող տեսակ է։ Հիմա օրվա տեսանյութերը Ջասթին Բիբերը հերթական անգամ աչքի է ընկել, փառատոնի ելույթի ժամանակ նահանել է կոշիկը և նետել երկրպագուների ուղղությամբ, այն 5000 եվրոյով աճուրդի են հանել։ Եվս մեկ տեսանյութ մլավող վագրակատուների մասին, որը համացանցում իսկական հիթ է դարձել։ Գիշադիչների մասնակցությամբ տեսագրությունը, որը հայտնվել է Թվիթերում, ամենայն հավանականությամբ արվել է արգելոցում։ Ավտոմեքենայի մոտ նստած վագրակատունները մլավում ու գոռում են, հավանաբար տեսախցիկի նկատմամբ թշնամական վերաբերմունքի պատճառով։ Դե ինչ ձեզ մնում է ծանոթանալ սպասվող եղանակի մասին տեղեկություններին Անի Մարուկյանի մեկնաբանությամբ, որից հետո ևս Ֆորտունայի եթերը հետաքրքիր է լինելու, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Իսկ այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 29-ից 30-ը հյուսիսային առանձին շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը 29-ից 30-ը կնվազի 2-ից 4 աստիճանով, այնուհետև նույնքան կբարձրանա։ Հունիսի 29-ին հանրապետությունում սպասվում է բարձր ջերմային ֆոն, հովտային գոտիներում ցերեկը կանխատեսվում է մինչև 38 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավատանք իրավիճակ։ Օդի օրական ջերմաստիճանը բարձր կլինի նորմայից 3-ից 4 աստիճանով։
Հուլիսի 1-ից 3-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ, Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Իսկ այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների. Դաշիրում կանխատեսվում է գիշերը 16, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Ալավերդիում կդիտվի գիշերը 20, ցերեկը կբարձրանա մինչև 27 աստիճան տաքություն։ Սպիտակում կանխատեսվում է գիշերը 18, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Ստեփանավանում սպասվում է 17-ից 27 աստիճան տաք։ Վանաձորում գիշերը կդիտվի 20, ցերեկը կբարձրանա մինչև 26 աստիճան և մայրաքաղաքում 23-ից 34 աստիճան տաքություն է։ Այսօրվա համար նախատեսել էի այսքանը, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։